Եթե նույնիսկ արդարադատության նախարարությունը առաջարկում է փոխել քրեական օրենսգրքի 205 հոդվածը, միևնույն է դժգոհությունները չեն վերանալու։ Հոդվածով անձը վարչական և քրեական պատասխանատվության է ենթարկում, եթե չարամտորեն խուսափել է հարկեր տուրքեր վճարելուց։ Նախարարությունը այժմ օրենսդրական փոփոխություններով առաջարկում է քաղաքացուն պատասխանատվության ենթարկել նախազգուշացումից հետո հարկային պարտավորությունները չկատարելու դեպքում։ Հարկ վճարողների պաշտպանության հասարակական կազմակերպության նախագահ Փայլակ Թադևոսյանի կարծիքով միգուցե օրենքն ու փոփոխությունները տեսական նորեն լավն են, սակայն իրավակի իրառության մեջ խեղաթյուրվում են։ Նա բերում է կոնկրետ օրինակ, երբ կազմակերպությունը կատարել է իր բոլոր պարտավորությունները, սակայն մատակարարից գումարները չի ստացել և հետևաբար ուշացրել է հարկեր վճարելը։ Հարկային մարմինը պահանջում է, ասում է, վճարի քո պարտավորությունները, ասում է, խնդիր ունեմ, վճարումներ մատակարարը չի կատարել, մեկ հատ ուժեր են հաշվարկվում, կվճարեմ անպայման, քնչական վարույթ են սկսվում։ 2011 թվականից սկսած կազմակերպությունը օրենքը փոփոխելու առաջարկներ է ներկայացրել կառավարությանը, արձագանք չի եղել։ Մեկով առաջարկվում է տնտեսվարող սուբյեկտին տուգանել ոչ թե 22 միլիոն դրամ պարտավորություն ունենալու, այլ 10 միլիոնի դեպքում։ Փայլակ Թադևոսյանը նկատում է օրենսդրական սողանցք։ Կազմակերպությունը, որը 3 տարի հարկային մարմնի կողմից չի ստուգվել, ու կուտակել է 2 միլիոն դրամի պարտավորություն, մինչդեռ եթե իրան ամեն տարի գային ստուգեին, 700 հազար էին առաջադրելու, և քրեական վարույթ սկսելու հիմքեր չեր լինի։ Որպես տնտեսվարող սուբյեկտին նախազգուշացում, հարկային մարմինը համարում է իր կողմից ուղարկված ցանկացած փաստաթուղթ։ Մեկը կոչվում է իրազեկում, ցուցանիշների վերաբերյալ, այս մյուսն էլ դրա նման մի բան է, այս մի ծանուցումը, հա, կամ իրազեկումը կարող է հիմք լինի այս արդարադատության նախարարության նախագծի դեպքում, որ հեսա նախազգուշացվել եք, հա, ու կարող է քրեական վարույթ սկսվի։ Ֆինանսների նախարարությունից որևէ մեկնաբանություն չկարողացանք ստանալ օրենքի փոփոխությունների նախագիծը պաշտոնապես չէին ստացել։ Արդարադատության նախարարությունն այս պահին զերծ մնաց մեկնաբանություններից, սպասելով բոլոր կողմերի կարծիքների հավաքագրմանը։ Նախագիծ ուղարկվել էր նաև փաստաբանների պալատ քննարկման։ Պալատի մամուլի խոսնակ Հայկ Հակոբյանը նշեց, որ քննարկումները դեռ ընթացքի մեջ են, ավարտելուն պես կհրապարակայնացնեն։